Պարոն քաղաքապետ, տեսանյութով մենք ներկայացնում ենք իրավիճակը։ Տեղեկացնում եմ, որ Ծիծեռնակաբերդի խճուղու ճանապարհի հիմնական փլուզված հատվածը կառուցապատող Սահակյան շինփբ ընկերության կողմից ամբողջությամբ վերականգնվել է և ներկայումս ապահովված է նշված ճանապարհի երկու երթևեկելի գոտիներով տրանսպորտային միջոցների անցանելիությունը։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ նշված ճանապարհի լիովին շահագործումը հնարավոր կլինի իրականացնել հարակից տարածքում ընթացող շինարարական աշխատանքներին զուգահեռ։ Մի փոքր հատվածն ա մնացել, հա, ճիշտ եմ հասկանում, պարոն Խոջոյան։ Այնտեղ մի 10 մետր, ոչ ավելի, պարոն քաղաքապետ, այստեղ երևում է կադրում, այդ վերջնամասն է, բայց այդտեղ փաստացի, ճիշտ է, գծանշումները արված են, որ ճանապարհը նեղանում է, բայց փաստացի երկու մեքենաների անցանելիությունը ապահովված է և պիկ ժամերին երկու մեքենաները կարող են զուգահեռ անցնել ու այդտեղ խցանումները արդեն որոշակի կթեթևանան։ Շատ լավ, կարելի ասել տենց մի 90%-ով արդեն 90%-ով արված խնդրի լուծմանը մոտ ենք։ Այսօր էս ինչ օր ա, այս տարվա վերջով, պարոն Հովհաննիսյան, կարող ա մետրոյի շինարարությունն էլ ենք սկսել Աջափնյակի, չէ՞։ Դեռ չէ, պարոն քաղաքապետ, բայց դեռ դեկտեմբերը կա։ Հաջորդը։